Բարև ձեզ, սիրելի հովիվ, ես զանգահարում եմ Լենինգրադից, հրաշալի վկայություն ունեմ, ուզում եմ, որ աշխարհն էլ իմանա իմ վկայությունը, իմ ուրախություն ուզում եմ կիսեմ բոլորի հետ, իմ ուրախություն ուզում եմ կիսեմ անգամ անծանոթ մարդկանց հետ, շատ ուրախ եմ, խոսքեր անգամ չեմ գտնում, ես երրորդ երեխային էի սպասում, գնացի բժշկի հերթական ստուգումներից հետո ինձ ասեցին, որ քեզ մոտ արյան տրոմբոցիտոպենիա կա, որ երեխայի վրա կարող է շատ ազդի, ու չէի իմանում ինչ անեի, ինքան աղոթքի կարիք ունեի, ինքան մտերի մարդկանց կարիք ունեի, բայց չէի ուզում ոչ մեկին ասեի, ու այդ լուրի մասին, որովհետև կասեին հեռացրու երեխային, ոնց որ բժիշկներն ասում են, նենց էլ արա, բայց չէ, հավատքով պահեցի երեխուս, հավատքով պահեցի, ասեցի Հիսուս ջան, քո երեխենա, դու ես ստեղծել, թող քո արյունը իջնի նրա վրա, թող քո հրեշտակային պաշտպանությունը իջնի նրա վրա, ու դու պաշտպանի իմ երեխուն, ու անընդհատ ինձ ուղարկում էին արյան կենտրոն, որպեսզի ինձ հետ ազոտվեի, երկրորդ անգամ գնացի բժշկի ու բժիշկները ինձ ասեցին նորից անալիզները տեկել ու ավելի վատ պատասխաններ են եկել, քո արյունը վարակված է, երեխան էլ 5 ամսեկան է, մենք ոչինչ չենք կարող անենք, ես չէի իմանում ինչ անեի, սենց չգիտեմ, չէի իմանում ումը ինչ պատմեի, չէի ուզում ոչ մեկին պատմեի այդ լուրի մասին, որովհետև ասում ես երեխեն, ինչ գնով ուզում ալինի, ես ես երեխում պետք ա բերեմ, տենց ես փնտրեցի ձեր եկեղեցին YouTube-ով կտա հրաշքների և բժշկության ծառայություններ, նայեցի, նամակներ եմ գրել, նամակներ եմ ուղարկել, ոնց որ անընդհատ ուզենայի մեկին փնտրեի, ասեի աղոթեք էլի, խնդրում եմ իմ հետ միաբանվեք, աղոթեք, Շուշանիկն ա ձեր եկեղեցից աղոթել, ավակներից Գոհարը, միաբանվել են, աղոթել են, ամեն, որ ժամին զանգել եմ, իրանք աղոթել են, միաբանվել են, մի խոսքով երեխաս ծնվել է առողջ ու առանց ոչ մի պրոբլեմի, մաքուր, արյունը հետազոտել են, են էլ ինչ ապարատուրաներով, երեխուս բերել են, ասել են մենք քո երեխուն կոսմս ենք ուղարկելու, այտենց մաքուր երեխա ես դու ունեցել, Փառք Հիսուսին, ու շատ շնորհակալ եմ ձեր եկեղեցու անդամներից, թող ես չգիտեմ, երևի տեղ տենց մարդիկ էլ կլինեն, որ վատ լուր են լսում, ուզում են հրաժարվեն իրանց երեխաներից, թող չհրաժարվեն, թող հանձնեն Հիսուսին ու Հիսուսը կբարձրացնի իրանց վիզ ծուր